Մասնուցս հայտարարել եմ ուժերին պայքարում մեր ճեվականության մասին եւ վերջին դարվան ընթացքում այդ ուղղությամբ մեր կողմից նախաձեռնվել եւ իրականացվել են մի շարք քաղաքական, անձնական եւ ուսանողական փոփոխություններ։ 2018 թվականին Հայաստանի Հանրապետության կորուսիայի պայքարում իրականացված միջոցառումները ներառում են մի շարք միջազգային կազմակերպությունների կողմից։ Մասնավորապես գնահատվում են տնտեսական համագործակցության և զարգացման կազմակերպության հակակորրուպցիոն գործունեությունների և ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ կոնվենցիայի շրջանակում կատարված աշխատանքները։ Հաշվի առնելով վերանշյալի կարևորությունը, ինչպես նաև այն համեմատել նշված փաստաթղթում համարագրված առաջարկությունները միշտ գերատեսչական բնույթն են, հանձնարարը առաջին Արդարադարձության նախարարը ամփոփել և ինձ ներկայացնել առաջարկություն համապատասխան պետական մարմինների կողմից կատարման ենթակա գործողությունների ապահովման վերաբերյալ։ Երկրորդ, կառավարության աշխատակազմի ղեկավարը Արդարադարձության նախարարի կողմից ներկայացված տեղեկատվության հիման վրա նախապատրաստել է Վարչապետի հանձնարարականի նախագիծ բոլոր շարքի հիմնադիրներին հստակ ժամկետներում իրենց ներառացության